Ինչպես ապրել աշխարհի մեջ, բայց թույլ չտալ, որ աշխարհը ապրի քո մեջ։ Դու ապրում ես մի աշխարհում, որտեղ մաքրությունը ծաղրում են, հավատքը նսեմացնում, իսկ ճշմարտությունը խեղում են հարմար պահվածքով։ Ու հարցն այս չէ՝ ինչպես ապրել հավատքով մի աշխարհում, որ հակառակ է Աստծուն։ Հարցն այս է՝ ինչպես չկորցնել սիրտդ այդ աշխարհի մեջ։ Նավը ջրի վրա է լողում, բայց երբ ջուրը մտնում է նավի մեջ, այն սուզվում է։ Նույնն էլ դու ես։ Դու կարող ես ապրել աշխարհի մեջ, աշխատել, շփվել, գոյատևել, բայց երբ թույլ ես տալիս, որ աշխարհը մտնի ներսդ, քեզ սկսում են կառավարել այն արժեքները, որոնք քանդում են քո հոգին։ Տերն ասաց. «Դուք այս աշխարհից չեք, ինչպես ես էլ այս աշխարհից չեմ»։ Նա չասաց՝ «Փախիր աշխարհից», նա ասաց՝ «Եղիր լույս, եղիր աղ, եղիր օրինակ»։ Դու չես ապրում մարդկանց հաստատման համար։ Քո ներքին լուռ հավատարմությունը Աստծուն ավելի զորավոր է, քան մի ամբողջ ամբոխի տված ծափահարությունը։ Ու երբ աշխարհը գալիս է քանդելու սրտիդ խաղաղությունը, հիշիր՝ Քրիստոսը քո ներսում է, ու եթե նա քո ներսում է, աշխարհը չի կարող մարել քո լույսը։